Չինական ավտոգիգանտը Geely բրենդը 2 տարուց ավելի Մուրան ընկերության շնորհիվ պաշտոնապես ներկայացված է Հայաստանում։ Հայ ավտոսիրողներին, ոլորտի մասնագետներին, աստղերին և գործընկերներին Մուրանը մեկ հարկի տակ է հավաքել ներկայացնելու հեղինակավոր բրենդի նոր մոդելը։ My dream is to fly over the rainbow so high, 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 high. Geely EX5-ի շնորհանդեսը Հայաստանում էլեկտրական մեքենայի նման շքեղ էր։ Նոր մոդելն արագորեն տարածվում է աշխարհում, այն արդեն պաշտոնապես հասանելի է նաև Հայաստանում։ Մատչելի գնային սեգմենտում պարզապես լավագույնն է առաջարկվող բազմապիսի ֆունկցիաների առատությամբ և անվտանգային բարձր ցուցանիշներով։ My dream is to fly over the rainbow so high. My dream. Geely EX5-ը այս բրենդի առաջին գլոբալ էլեկտրամեքենան է։ Կառուցված է նորագույն GEA ճարտարապետության հիման վրա, որը առավելագույնի է հասցրել անվտանգությունը։ GEA ճարտարապետությունը նախագծված է այնպես, որ արդյունավետ կլանի բախման բոլոր ուժերը՝ բարձրացնելով անվտանգության մակարդակը։ Եվ վիբրացիայի նվազեցման շնորհիվ իհարկե ապահովում է ավելի հարմարավետ և հանգիստ երթևեկություն։ Խոսենք նաև Smart Drive համակարգի մասին։ Համակարգը ներառում է 11-ը 1-ում բարձր արդյունավետությամբ էլեկտրական շարժիչային համակարգ։ Միջինում սպառում է ընդամենը 13 կիլովատ ժամ յուրաքանչյուր 100 կիլոմետրի համար։ I try to fly away so high. Geely EX5-ը համարվում է աշխարհի ամենաանվտանգ էլեկտրական մեքենաներից մեկը, ստացել է եվրոպական անվտանգության NCAP սերտիֆիկատ։ Մարտկոցներն անցել են բազմաթիվ փորձարկումներ, այդ թվում ջրի և կրակի։ Geely Traction Control սիստեմը նվազեցնում է անիվների սահքը մինչև 48% և բարձրացնում մեքենայի կայունությունն ու կառավարելիությունը։ Geely պաշտոնական ներկայացուցիչ Մուրան ընկերությունից ձեռք բերելու դեպքում EX5 մոդելը տալիս է հնարավորություն մինչև 8 տարի գործարանային երաշխիքի, ինչը ընձեռնում է հաճախորդներին ուղղակի առանց գլխացավ վարելու, որը ներկա պահին անհաշվելի է, բայց 1, 2, 3 տարի հետո ինքը ուղղակի ֆինանսական մեծ օգուտ է տալու։ Բացի դրանից, մենք կարողանում ենք իրականացնել բարձր որակի տեխնիկական սպասարկում, ունենք արդեն վերապատրաստված մասնագետներ գործարանում, ավելի քան 3 անգամ վերապատրաստում անցած, ինչը եւս մեծ հնարավորություն է մեր հաճախորդներին ընձեռելու։ Էլեկտրամոբիլի շնորհանդեսին հայտարարվեց հատուկ առաջարկի մասին, որը կգործի նաև առաջիկա օրերին։ Այսօր և սրանից հետո ևս մեկ շաբաթվա ընթացքում 11 միլիոն 780 հազար դրամով կարող եք ձեռք բերել այս ավտոմեքենան, և եթե ձեր գնումը կատարեք Գինեկո բանկի միջոցով, ապա կստանաք ևս մեկ նվեր՝ 3000 կիլովատ ժամ էլեկտրաէներգիա, որը կարող եք սպառել Team Energy-ի արագ դիսկավորման կայաններում։ Ներկաները ծանոթացան մեքենայի հնարավորություններին, ցանկացողները գրանցվեցին նաև թեսթ դրայվի համար։ Նոր մոդել է ու շատ գեղեցիկ շնորհանդես արեցին, չէ, և ինձ գրավիչ դարձրեց։ Իսկ մեքենան իրոք շատ հաճելի է և ղեկին նստած և որպես ուղևոր շատ հարմարավետ է, հենց դա էինք քննարկում։ Ի որակ համապատասխանությունը կա և լրիվ ժամանակակից շատ հաճելի մեքենա է։ Էլեկտրական մեքենա վարում եմ արդեն 1 տարի և շատ գոհ եմ, իմ լավագույն ընտրություններից մեկն էր։ Եվ հիմա տեսա, թե ինչ հետաքրքիր նոր ֆունկցիաներ ուներ Geely-ն, և մտածում եմ նաև հաջորդ մեքենաս սա կլինի, կարծում եմ։ Ծանոթացա, ես մինչև էդ էլ էի ծանոթ, ընդհանրապես էլեկտրական մեքենաների շուկան ուսումնասիրել եմ ու ինքս էլ գնել եմ, վարում եմ։ Շատ գոհ եմ, չի հոգնեցնում այդ մեքենան, թեթև, հավես, այդ արագությունը, որ ինքը շատ արագ է բացում ու դու բոլորից առաջ ես անցնում, այդ իմ համար մի հատ սենց ուրիշ բերկրանք է։ Այնպես որ ես խորհուրդ տալիս եմ նաև մաքուր օդ ապահովելու համար, մարդիկ թող կամաց-կամաց կամ արագ-արագ անցնեն էլեկտրական մեքենաներ վարելու։ Վստահ եմ, որ ապագան էլեկտրական մեքենաներինն է, որովհետև դա անհամեմատ ավելի կանաչ, այսպես ասած, էկո տարբերակ է մեքենայի և անհամեմատ ավելի հարմար է մարդու համար։ Այսպիսով, Geely EX5-ը Հայաստանում ներկայացավ ոչ միայն որպես նոր մոդել, այլև քայլ առաջ դեպի ավելի մաքուր, խելացի ու նորարար ավտոմոբիլային ապագա։